Ընդհանուր առմամբ իմ հանդիպումը արվեստի հետ տեղի ունեցավ սկզբից է վետ։ Այժմ մտածում եմ, թե որտեղից է այս ամենը։ Երբ ապրում էի Թբիլիսիում, բացիկներ էի հավաքում, որոնց վրա պատկերված էին արվեստի գործեր, և դրանք խելքահան էին անում ինձ, մեծ հավակացող ունեի։ Գիտեք, առասարակ դա անդունդ էր, այն անբացատրելի անդունդը, որ լինում է արվեստի գործերում։ Հետո այնպես ստացվեց, որ ուսումս բարձր դասարաններում շարունակեցի Մոսկվայում։ Սովորում էի մաթեմատիկական թեկումով շատ հայտնի դպրոցում, և մաթեմատիկայից գլուխ չէի հանում։ Ատելությունը մաթեմատիկայի հանդեպ ինձ բերեց դեպի արվեստ, քանի որ ելք էի որոնում ստեղծված վիճակից։ Շուրջս այնպիսի հանճարեղ մաթեմատիկներ կային, որ ինձ ոչնչություն էի զգում նրանց մոտ։ Առասարակ չգիտեի, ինչպես գտնեմ տեղս այդ կյանքում։ Մինչև 10 ավարտելը տարապում էի։ Հետո ստացվեց այնպես, որ այդ դպրոցում մի ներկայացում բեմադրեցին։ Սոփոկլեսի փիլոկտե տեսը ողբերգությունը, և մարդ էր պետք Ոդիսևսի դերի համար, և ահա որոշեցին, որ իմ արտակին ունեցողը միակ պիտանին է դրա համար։ Մի խոսքով, այն ժամանակվա իմ գանգուր խոպոպիկները և քիթս հնարավորություն տվեցին հանդես գալու այդ դերում, և ի նշան երախտագիտության ես նաև զգեստավորում էի ներկայացումը։ Բեմադրության փորձի ժամանակ ես որոշեցի որևէ նվեր պատրաստել ռեժիսորի, հանրահայտ շեքսպիրագետ, անտիկ գրականության թարգմանիչ Վլադիմիր Ռուբովի համար։ Մտածեցի նաև, արի քանդակեմ Փիլոկտոտոսին, Պլաստիլինից։ Անտիկ գրքերի, Միքելանջելոյի գործերի մեջ խրված, նստեցի հատակին ու փորձեցի քանդակել։ Պատրաստեցի հենամասը, քանդակեցի մարմինը։ Ոդիսևսի ընկած վահանի վրա կանգնած է Փիլոկտե տեսը, աղեղը բարձրացրած։ Դա իմ առաջին քանդակն էր։